Լրատվական թողարկումն է ազատության ուղիղ եթերում, դուք դիտում եք Լիդիան International ընկերության տնօրենի հետ հարցազրույցը և այժմ տաղավարում Ամուլսարի թեմայով կզրուցենք աշխարհագրագետ հայկական բնապահպանական ճակատ նախաձեռնության անդամ Լևոն Գալստյանի և երկրաբանահանքաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արմեն Սաղաթելյանի հետ։ Ողջույն, շնորհակալ եմ, որ մեր հրավերը ընդունեցիք, խոսելու ենք շատ կարևոր թեմայի մասին։ Սկսենք ազդեցությունից, քանի որ դրա մասին է ամենաշատը խոսվել, հա, Ջերմուկ և Սևան, սրանք այն հիմնական երկու ուղություններն են, որոնք արդեն երկար ժամանակ է բնապահպանները բարձրաձայնում են, որ մենք խնդիրներ կունենանք այս մասնավորապես Ջերմուկում ջրերի հետ կապված և նույնը Սևանում, հա։ Հիմա հերթով անդրադառնանք, սկսենք Ջերմուկից։ Լիդիան International-ի տնօրենը այստեղ ասում է, որ Ջերմուկը 10 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում իրենց ծրագրից և իրենք անկախ հետազոտություն են անցկացրել, պատվիրել են և անցկացրել են, և Ջերմուկին որևէ ազդեցություն չի ունենա ընդհանրապես շրջակայքի, ջրային ռեսուրսների վրա և Ջերմուկի վրա մասնավորապես։ Ուրեմն շնորհակալություն հրավերի համար։ Հենց այդ խոսքը, որ դուք վերջին ասացիք, որ ոչ մի ազդեցություն չունենա շրջակայքի ջրային պաշարների վրա, դա արդեն ակնհայտ սխալ տեղեկատվություն է, որը մատուցվում է տարիներ շարունակ հայկական հանրությանը և գիտական շրջանագրին և փորձում են դա ապացուցել ինչ-որ տարբեր եղանակներով։ Հիմի շատ կարճ ես Ջերմուկի մասին խոսեմ, մնացածը պարոն Սաղաթելյանը հաջորդ մասով կխոսի։ Ահա, Սևանի մասով կան։ Ահա, ուրեմն նայեք, խնդիրը նրանում է, որ Ջերմուկը գտնվում է ենթակառուցվածներից 7-ից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Իրենք կարել են ինչ-որ հետազոտություն, որի արդյունքում իզոտոպային հետազոտություն, որի արդյունքում ենթադրել են, որ այդ ջրերը, Ամուսարի ջրերը և Ջերմուկի ջրերը իրար հետ ոչ մի հիդրոերկրաբանական կապ չունեն։ Բայց մենք ունենք հակառակ կողմի եզրակացություն, նույն անալիզների հիման վրա, երկրաբանական գիտությունների թեկնածու դոցենտ Շահին Խաչատրյանի, որը իզոտոպների մասնագետ է, ինքը նույն այդ Լիդիանի առած ուսումնասիրությունները ուսումնասիրել է, եկել է հակառակ եզրակացության, որ այդ ջրերը այդ նույն թղթերի վրա է։ Այո, նույն, բնականաբար հետազոտությունները արվել են, իրանք բոլորի համար նույնն են։ Ուղղակի տարբեր փորձագետներ կարող են այդ նույն բանը կարդալով տարբեր եզրակացության գալ, գիտնականները հնարավոր է այդ ձև տարակարծություններ։ Հիմի հայկական գիտնականը ասում է, հայ գիտնականը ասում է, որ այդ նույն հաշվետվությունների արդյունքում ես գալիս եմ հակառակ եզրակացության, որ այդ ջրերը բոլորը ուրեմն նույն ջրերն են, Ամուսարի և Ջերմուկի ջրերը, ուղղակի տարբերությունը նրանց ձևավորման ժամկետի մեջ է։ Եթե Ջերմուկի ջրերը ձևավորում են 50 տարվա ընթացքում, երկար են ձևավորում և հանկայնանում են, Ամուսարի ջրերը ավելի թարմ, արագ գոյացող ջրեր են և դրա համար իրենք շատ մեծ հանկայնացում չունեն։ Եվ նաև ինքը վերջին մեր հանդիպման ժամանակ, երբ որ կազմակերպվել էր այլընտրանկային հանրային փորձաքննություն, այս ծրագրի և նախագծի հատկապես ջրերի հետ կապված, ինքը հստակ ներկայացրեց բոլոր հիմնավորումները և ապացուցեց, որ Ջերմուկի հանկային ջրերի տեղանքը և Ամուսարի տեղանքը իրար հետ կապված են, իրարից առանձնացված չեն, ընդհանրապես որ տարիներ շարունակ փորձում է պնդել Լիդիան Ինտերնեշնալը։ Իր գլխավոր թեզը հետևյալն է, որ Ամուսարը առանձին երկրաբանական բլոկ է և ինքը առանձնացված է բոլոր շրջակա բլոկներից և ոչ մի ջրային փոխկապակցություն չկա դրա մեջ։ Գիտնականը ապացուցեց, որ այդ ձև բլոկ գոյություն չունի, դա ուղղակի Լիդիանի ցանկությունն է կամ երազանքն է կամ մտածմունքն է այդ ձև ներկայացնել, մտածելով, որ ոչ մի գիտնական չի ուսումնասիրել և չի հակադարձի իրենց։ Շահին Խաչատրյանը հստակ քարտեզներով ներկայացրեց, որ այդպիսի հաստատված խզումներ չկան այդ տարածքում, երկրաբանական ֆոնդի քարտեզներով, որոնք որ կարողանանք, որոնց հիմա վրա կարելի լինել այդ բլոկը անջատել Ջերմուկի բլոկից։ Այդ կարծիքին ծանոթ է Լիդիան Ինտերնեշնալը։ Այդ իրենց խնդիրն է, ուզում են ծանոթ լինեն, ուզում են ծանոթ չունեն, մենք Լիդիանի հետ ոչ մի քննարկում այլևս չենք անում, կոնկրետ մենք որպես խումբ, որովհետև իրենք չեն ընդունում ոչ մի ազդեցության հնարավորություն և պնդում են, որ այդ նորից կրկնեմ իր ասած բառերը, ջրային պաշարների վրա ոչ մի ազդեցություն չի լինի։ Դա ուղղակի կներեք, ոնց ասեմ, դա կարող են ասել մանկապարտեզում, փոքր երեխաներին համոզելու համար, բայց ոչ գիտակից մարդկանց հետ խոսելիս, այսքանը այդ առումը։ Պարոն Սաղաթելյան, անդրադառնանք Սևանի հարցին, հա, այստեղ Լիդիան Ինտերնեշնալի տնօրենը ասում է, որ շատ զգայական կարևոր խնդիր է, շատ զգայական կարևոր հարց է Սևանը, և շրջակա բնակչության հետ են իրենք քննարկել այս հարցը Սևանի կոմիտեի, Հայաստանի կառավարության, նաև քաղաքացիներ, ովքեր Սևանով մտահոգ են, և պետք է ասում է, որ ենթակառուցվածները գտնվում են Սևանի անմիջական ազդեցության գոտուց դուրս, ինչպես օրենքն է պահանջում, և նույնիսկ տեսականորեն ինչ-որ մի պատահար կամ միջադեպ լինի, որևէ ռիսկ, որ դա կազդի Սևանի վրա չկա։
Ես էլ ծանոթացա հարցազրույցի նյութերի հետ։ Ահա։ Եվ պետք է ասեմ, որ մի անգամից աչքի են ընկնում շատ լուրջ վրիպումներ, որտեղից երևում է, որ ամբողջ տրամաբանությունը ուղղված է միայն մի բանի, ակնհայտ երևույթը հերկել։ Տեսեք ինչ է ասում պարոն Ստիվենսոնը. Ենթակառուցվածքները գտնվում են Սևանի անմիջական ազդեցության գոտուց դուրս։ Մենք գիտենք, որ Կետչուպի ջրամբարը համարվում է Սևանի ջրհավաք ավազանի մի մասը։ Սա պաշտոնական ընդունված է։ Հանքավայրը ինքն էլ է ենթակառուցվածք, նա մտնում է ամբողջ այդ հանքալեռնային, ուրեմն, համալիրի կազմի մեջ, որպես ինֆրաստրուկտուրային մի մաս։ Այսինքն նա հերքում է ակնհայտը, որ հանքավայրը գտնվում է իրանց ինֆրակառուցվածքում։ Նա ամբողջ խոսակցությունը տանում է դեպի հարստացման բլոկ ցիանիդների, որը իրոք ճշտումներից հետո իրանք դուրս հանեցին, բայց հանքավայրը մնացել է իր տեղում։ Երկրորդը, նա պնդում է, որ իրանց ծրագիրը կոչվում է զրո արտահոս կունեցող ծրագիր։ Դարձյալ այսենց բառահաղ է, քանի որ նա տանում է խոսակցությունը կողքի, համարելով, որ հանքային ջրերը դա արտահոսք չեն, բայց հանքալեռնային գործնեության մեջ ամենալուրջ վտանգը դա հենց հանքային ջրերն են, որոնք առաջանում են հանքավայրում։ Եվ ամենամեծ դժբախտությունը այս ծրագրի դրանում է, որ այդ բառահաղերով, ինչ որ հմուտություններով փորձում են այդ անկառավարելի ռիսկը, որը հանդիսանում է այդ ստորգետնյա թթվային դրենաժը, ամեն ձևի թաքցնել։ Ես պետք է ասեմ, որ կա շատ հետաքրքիր օրենք ֆորմալ լոգիկայում, որը ասում է, որ եթե առաջի հաստատումը սխալ է, ապա հետո ինչ ուզում ես կարաս ասես, արդեն սուտը սուտին փակում է։ Ուղիղ մի ամիս առաջ իրանց գործադիր տնօրեն պարոն Ալոյանը, ուրեմն հետ թերթին հարցազրույցում, հերկեց որևէ թթվային դրենաժի արկայություն։ Հիմա Ստիվենսոնից մենք լսում ենք, որ կան նորագույն տեխնոլոգիաներ, իդեպ նա չի բացում ճակերտները, եթե իրանք ներկայացրել են շմակ, արդեն պետք է ցույց տային, թե ինչ տեխնոլոգիա է, որպեսզի փորձականության ժամանակ գնահատվեր այդ տեխնոլոգիայի արդյունավետությունը։ Դրա մասին ոչ մի խոսք չկա, ասվում է, որ մենք ապագայում, այնց պայծառ ապագայում կբերենք, կներմուծենք, կանենք, բայց նախագիծը պահանջում էր մի ավարտական ձև, որը գնահատվեր։ Այսինքն Սևանը, ու մենք ասում ենք Սևանի վտանգը ինչի մեջ է։ Սևանը մեր ռազմավարական ջրային պաշարներն են։ Այսօր մեր ծարևելքում սկսում է բազմադարյա չորային մի ժամանակահատված։ Հայաստանը եզրին է այն երկրների, որոնք մի թեթև ջուր դեռ ունեն և որոնք խմելու ջուր էլ չեն ունենալու մոտակա տասնամյակներում։ Սևանը այն մեր բնական ռեզերվուարն է, որտեղ առանց խոշոր կապիտալ ներդրումների կարելի է ահռելել ռազմից ջուր հավաքել և մասնավորապես տեղափոխելով Արփայի և Որոտանի ջրերը։ Եթե մենք սկսում ենք աղտոտել այս ջրերը, մենք իրանց արդեն Սևան տեղափոխել չենք կարող, կամ եթե տեղափոխենք, կունենանք մի արդեն ռեգիոնալ աղետ։ Մենք զգուշացնում ենք այս երևույթի մասին, որ նախագծում, շմագում ոչ մի խոսք չկա այդ վտանգների մասին։ Հիմա տեսեք, պարոնեք, դուք ձեր կարծիքն եք պնդում, Լիդիանը իրենն է պնդում, հիմա հանրության համար, հա, հանրությունը ինչպես հասկանա, որ կողմն է ճիշտ։ Դուք գիտեք, հայրենիքում առաքյալներ չկան։ Եվ գուցե դրա հետ կապված, չնայած մենք բազմիցս այդ հարցը բարձրացնում ենք, այստեղ ասում են 30-40 տարվա ստաժ, ես 30 տարվա հենց երկրաբան հետախուզող եմ, ես տեսել եմ բազմաթիվ այդպիսի հանքավայրեր և լավ գիտեմ ինչ է այնտեղ կատարվում։ Բայց քանի որ իրոք առաքյալներ չկան, մեր հայրենակիցը Միացյալ Նահանգներից պատվիրեց իր գումարներով 3 շատ հեղինակավոր, այդ իրանց սաղ նշված փորձառու, հայտնի և այլն և այլն 3 փորձագիտական կազմակերպություններին փորձաքննություն այդ նախագծի։ Ահա։ Եզրակացությունը մեկն էր, որ այնտեղ տեղի է ունենալու
լուրջ ծավալների թթվային դրենաժ եւ ավելին, որ հանքավայրը շահագործումը ավարտելուց հետո այդ դրենաժը չի դադարի, նա կշարունակվի տասնյակ եւ գուցե հարյուրավոր տարիներ աղտոտելով, որպեսի մարդկանց հասկանալի լինի, հա, ինչ որ դուք ասում եք գիտական լեզվով, մի փոքր ավելի մատչելի, որպեսի հեռուստատեսը հասկանա ինչի մասին է խոսքը գնում, ինչ է շարունակվելու տասնյակ տարիներ, ինչ է լինելու, ինչ է կատարվելու, ուրեմն տեսեք ինչ է կատարվում, եթե մենք ասում ենք այս սուլֆիդային հանքավայր, դա ինչ որ հանքային մարմին է, որտեղ օգտակար էլեմենտները, ծանր մետաղները հիմնականում արկա են ծծումբի հետ միացություններում, այս հանքավայրում զգալի մասը օքսիդացված է, բայց ցանկացած այդ տիպի հանքավայր, միջև նա լրիվ չի հողնահարվի, ունի շատ լուրջ ներուժ գոյացնելու այդ թթու դրենաժը, ինչը տեղի ունենում, մթնոլորտային ջրերը, գրունտային ջրերը դեր հոսում են հանքավայրի մարմնի մեջ, մտնում են ռեակցիա այդ սուլֆիդների հետ, ոչ միայն հանքանյութում, այլև ընգրկող տարածք ապառներում, եւ այդ ռեակցիայի արդյունքում ջուրը դառնում է թթու, այսինքն ծծմբային թթու է առաջանում, այս ծծմբային թթուն ինքը ունի հատկություններ, ավելի շատ լուծելու իր մեջ ծանր մետաղներ, եւ այս ամենը սկսում է ինչ որ ձևի հանքավարից դուրս հոսել, ստեղ խնդիրը ինչում է, որ նա ինչպես պետք է դուրս հոսի, քանի որ մենք շրջակա միջավայր ենք, պատկերացրեք մենք այսպես մեծ խորոչ ենք ստեղծում, ծագար, որտեղ լցվում են ջրերը, մտնում են ռեակցիայի մեջ եւ տակից աղբյուրների ձևով, ճեղկային ջրերի ձևով դուրս է հոսում արդեն ինչ որ խտություններով ծծմբային թթու, հարստացված ծանր մետաղներով, այ երևույթը թթվային դրենաժը է, հետևանքային է, որ առաջինը դերսևանից եթե չխոսանք, արփայի եւ որոտանի ջրերը աղտոտվելու են ծանր մետաղներով եւ փոխվելու է իրանց թթվային հատկություններ, եւ սա տասնյակ տարիներ, հարյուրավոր տարիներ կարող է շարունակվել, սա իր հերթին բերելու է գյուղատնտեսության վրա ազդեցությանը, մենք էլ գիտենք, որ արփայի ջրի վրա նստած են մեր հիմնական գինեգործական տնտեսությունները, այնտեղ կարող են շատ լուրջ խնդիրներ ծագել եւ որյակի հետ այդ հողի եւ հողերի բերքատվության, եւ սա ասենց երկարատև շղթա է, եթե աստված մի արի աստծո, մենք այդ աղտոտված ջրերը տեղափոխենք Սևան, առաջինը դարձյալ կփոխվի ջրի թթվայնությունը, իսկ մի փոքր ջրի թթվայնության փոխվելու պարագայում ձվադրությունն է ձկների խախտվում եւ այլն եւ այլն, երկրորդը մենք կկործնենք ջրի վորակը, որը էլի դոմինոյի օրենքով շղթայական բազմաթիվ խնդիրներ կստեղծի, եւ ոչ միտեղ դուք իրանց փաստաթղթերում չեք կարող գտնել ինչպես են իրանք ուզում կառավարել այդ ստորգետնյա հոսքը թթու դրենաժը, եւ ինչպես չեսոք հասնել, քանի որ մենք գործ ունենք ապակենտրոնացված արտահոսքի հետ, եթե լիներ ինչ որ մի խողովակ, կփակենք, կասենք կհավաքենք, մի բան կանենք, ինչ էլի կլներ հարցական, բայց այդտեղ սա էլ չկա։ Պարոն Գալստյան, հիմա նույն ազդեցության մասին զուտ բացատրական, հա, ջերմուկի հետ ինչ կարող է լինել, նայեք ջերմուկի վրա մենակ չկենտրոնանանք իրականում, որովհետև ջերմուկի վրա ազդեցության մասին զուտ օրինակ որպես, հա, քանի որ ջերմուկը օրինակ է մեր համար, ջերմուկը օրինակ է այստեղ, այո, դուք ճիշտ եք ասում, իր ուրեմն հանքային ջրերի բաղադրության փոփոխությունը նույնպես գնահատված է մի կողմից, մենակ լիձենի կողմից, բոլոր հակառակ փաստարկները, հա, հակափաստարկները չեն ընդունվում ոչ մի ձև, այսինքն իսկ հակառակ փաստարկներում ասում են, որ բաղադրությունը կփոխվի, այո, ես բերեցի օրինակը, որ մարտը ուսմասել է այդ նույն փաստաթղթերը, ասել է, որ այդ պնդումը լիձենի չի համապատասխանում իրականությանը, այսքան էլ չեն կարողանա խմել ջերմուկ, ինչ որ չեն կարողանա, ջերմուկ ունի որոշակի կազմ, չէ, հանքային կազմ, տարբեր մետաղների, կատիոնների, անիոնների եւ այն եւ այլն, եթե այդ կազմը փոխվում է, ինքը չի լինում ջերմուկ իր յուրահատուկ հանկային կազմում, ինքը նույնը արդեն այլ ջուր, որը որ հայտնի չէ, արդեն կարելի է օգտագործել խմելու առողջարարական եւ այլն պատճառով, թե չէ, կարող աղտոտվածել ծանր մետաղներ, այո, կարող աղտոտվածել ծանր մետաղներ, ուղղակի արդեն թույլատրելի չունի իրեն օգտագործել այդ ընդհանրը ջրի առումով, բայց կա ուրիշ ազդեցություն նաեւ, ջերմուկը մենք գիտենք որպես առողջարարային բրենդ եւ հայտնի կուրորտային համաշխարհային մասշտաբով, այսօր այնտեղ բնակվում են արդեն 300-400 բանվորներ, որոնք որ արդեն փոխել են ջերմուկի ներքին ինֆրաստրուկտուրան, այսպես ասած, ինքը այսօր արդեն առողջանային քաղաք չի, հասկանում եք, հիմա ես երկու բառով ուղղակի լրացնեմ այդ միջազգային փորձագետների երեք անկախ, որոնք որ նույն ձև
փորձագետներ, որքան որ լիդենի հրավիրված փորձագետները։ Մարդիկ հստակ ներգացել են իրենց ընդհանուր ամպովագիրը, որտեղ նշված է, որ լիդենի ներգացած ամուսարի ոսկու ծրագիրը չունի պատշաճ բնապահպանական գնահատական, իսկ երկարատև թթվագոյացումը սպառնում է ջրի որակին։ Այդ իրենց ոնց որ վերնագին է եզրակացության ու հիմնական խորհուրդը հետևյալն է, որ հանկարծաբերությունը ամուսարում չպետք է սկսվի, նախքան բոլոր խնդիրներին պատշաճ կերպով պատասխան տրված չլինի նաև անկախ փորձագիտական խմբերի կողմից։ Քանի որ թթվային ապարների կառավարման պլանում կան լուրջ խնդիրներ եւ հստակեցված չի կառավարության եւ ընկերության պատասխանատվության։ Այդ հարցին մենք կանդրադառնանք, պարոն Գալստյան։ Մի ուրիշ հակադարձում նորից Լիդիան ընկերության տնօրենի խոսքից ասում է, որ դուք խոսեցիք Ջերմուկում, որ փոխվել է վիճակը, ինքն էլ ասում է, որ տնտեսական ազդեցությունը արդեն Ջերմուկում զգացվում է, նոր աշխատատեղեր, տարածաշրջանում փոքր բիզնեսն է առաջ ընթանում եւ զարգանում է եւ հիշեցնում է, որ մենք իրենք դեռ չեն էլ սկսել արդյունահանումը, բայց արդեն 19-րդ խոշոր հարկատ ունեն երկրում, հասկացա։ Սրանք էլ իր ներկայացրած դրական կողմերն են։ Հիմա սրան ինչպես կհակադարձեք։ Շատ պարզ պատասխան ունի այդ հարցը։ Ուրեմն ինքը նկատի ունի, որ ենթադրենք 360 կամ 400 մարդ այսօր աշխատում է ինչ որ շինարարության մեջ եւ այն եւ այլն, ինչ որ կողքի ձեռնարկություններ սկսել են իրենց համար պատվերներ կատարել եւ այլն, բայց դա տևելու է 12 կամ 15 տարի մաքսում, եթե հանգարց մենք թույլ տանք այս հանքը շահագործել։ Դրանց հետո ինչ է լինելու, այդ հարցի պատասխանը Սիմենսենը կամ Հայաստանի կառավարությունը ունեն, երբ որ Ջերմուկը կորցնի իր 50-60 տարվա համբավը, կորցնի հանքային ջրերի բաղադրությունը, աղտոտվեն ջրերը, աղտոտվեն հողային տարածները, այդ մարտիկ հետո ինչով են զբաղվելու, կարողանեն արդյոք իրանք շարունակել զբաղվել գյուղատնտեսությամբ, հանրապահությամբ, արոտավայրերով իրենց, առողջարանային բիզնեսով կարող են զբաղվել, թե չէ, մարդիկ ցանկանան գալ Ջերմուկում հանգստանալ, թե չէ, այդ հարցի պատասխանները ով ունի, ով է գնահատել, երկու բառել ասեմ հարկատու լինելու համար, ուրեմն իրենք նախատեսում են, որ կվճարեն մոտավորապես 480 միլիոն դոլար հարկ ամբողջ այդ իբր թե 70 տոննա ոսկու շահագործման դեպքում, 70 տոննա ոսկի նույնպես միֆ է, ես պաշտոնական հայտարարում եմ, դա միֆ է, ուղղակի իրանք այդ միֆը 10 տարի շարունակ աճեցրել են, որպեսզի կարողանան ճարել ինվեստիցիա այս ծրագիրը տնտեսապես շահավետ դարձնելու համար, ոնց որ ինքը պատահաբար նշեց իր խոսքի մեջ, ինքը շատ մեծ սխալ թույլ տվեց, ինքը ասաց մենք պետք է հասնենք 70 տոննային, որ ինքը տնտեսապես շահավետ լիներ, այսինքն այլ դեպքում ես հանկավայրը չէր կարա շահագործել, այսինքն եթե չկա ինչու են անում, պարոն, այդ հետո կխոսենք դրա մասին մի երկու տարուց, երբ որ իրանք կհեռանան այս երկրից, կա երկու տարուց կհեռանան, իր ուսումնասիրությունների արդյունքում ջրային ավազանի վրա խնդիրների մասն է խոսքը։ Ամուսարի դեպքում խոսքը 300 տարվա թթվային դրենաժի մասին է լինելու, այսինքն 300 տարի շարունակ այդ աղտոտված թթվային ջրերը տարբեր ծանր, վտանգավոր եւ ռադիոակտիվ նյութերով հարստացված մկնդեղ, կապար, ցինկ, քրոմ, ուրան, հսկական ծավալների զանգվածների նյութ կա այդ լեռնազանգվածում։ Ու այդ նյութերը 300 տարի շարունակ ջրերի միջոցով տարածվելու են բնական միջավայր։ Դրանց մակրման համար պետք է լինելու տարեկան, ուրեմն 1-2 միլիոն դոլար փող միայն ծախսել։ Եթե մենք հաշվարկենք, կստանանք, որ մոտապես 600 միլիոն դոլար փող անհրաժեշտ է միայն այս ջրերի աղտոտումը մակրելու համար։ Իսկ Լիդիան հարկերից ավելի շատ։ Իհարկե, հարկերից ավելի շատ սպասվող իբր թե, իսկ Լիդիան ընդամենը ներգացրել է 5 տարվա մշտադիտարկման եւ կառավարման ինչ որ մի հատ հեղեղուկ պլան, որով մենք այս ջրերը կմաքրենք, 5 տարի կնայենք այս կույտային տարալվածման ցիանիդով ջրերը կմաքրենք, հետո մաքրած բաց կթողենք արփագետ։ Չոր sense ֆանտաստիկ բան էր։ Այսինքն, բայց 5 տարի հետո մնացած 290 տարին ով է հետևելու եւ ով է վճարելու այդ ծախսերի համար։ Ով է պատասխանատվություն կրելու կառավարությունում։ Հայ ժողովրդի վզինա նորից այդ ամեն ինչը մնալու։ Իվերջո այս պետության որոշում կայացնողները մտածելու են, թե ինչ են իրանք իրանց որոշումները ինչ հետևանքների են բերելու։ Ահա։ Տեսեք, ցիանիդից, քանի որ խոսեցիք, նայել է անդրադառնում այս հարցին, որ ասում է, սա ոչ աշխարհում, ոչ էլ անգամ Հայաստանում առաջին դեպքը չի, երբ ցիանիդով է փաստորեն ցիանիդը օգտագործվելու եւ ցիանիդ պարունակող հեղուկ երբեւե բաց չի թողնվելու շրջակա միջավայր։ Ասեմ, ուրեմն, այո, ցիանիդը շատ վտանգավոր նյութ է, բայց որպես բնապահպան կարող եմ ասեմ, որ նա տենց ահռելի վտանգ չի ներկայացնում, եթե նույնիսկ գնա շրջակա միջավայր, երկու շաբաթ կսպանի բոլոր կենթանիներին գետի մեջ, հետո կտրովի։
Այսինքն սա շատ լուրջ վտանգ է, մանավանդ որ մեր, ասենք, տեխնոլոգիական մշակույթով, աշխատանքային մշակույթով վթարներից խուսափել գրեթե անհնար է լինելու եւ աշխարի բոլոր այդ տիպի գործարաններում ցիանիդի հետ վթարները շատ հաջախակի են։ Մանավանդ այս վերջին տարիներին Միջին Ասիայում շատ տես դեպքեր եղան, հա։ Բայց հասկանում եք, այն հիմնական խնդիրը, որը լուծում չունի, անկառավարելի ռիսկ է, խորքային թթվային դրենաժը, թաքցնում են ցիանիդների մասին խոսակցությունների, ինչ որ ծաղիկների մասին խոսակցությունների, ինչ որ փոշու հետ ազոտությունների, այսինքն սենց չորը թացի հետ խառնելով տանում են մի կողքի վրա, քանի որ հիմնական խնդրի, որը ոնց ասել են միջազգային փորձագետները, մի քանի 100 տարի է լինելու, իրանք լուծում չունեն։ Ես հավատում եմ, որ իրանք կարող են շատ լավ տեխնոլոգիա կիրառել, եւ եթե վթար չլինի, ոչ մի ցիանիդի վտանգ չլինի, չնայած շատ սոսկալի թույն է։ Բայց սա չի հանքավայրի շահագործման վտանգը։ Հանքավայրի շահագործման վտանգը թթվային դրենաժն է, որը իրանք կառավարելու ոչ մի միջոց տեխնիկական չունեն։ Ավելացնեմ մի նախադասություն։ Ասեք, պարոն Սելենսը։ Պարոն Սելենսը էլի մանիպուլյացիա է անում, ասելով որ ցիանիդը առաջ անգամ չի Հայաստանում կիրառվում եւ այն եւ այլն, ես էլ հասկանանք էլի ամեն դեպքում։ Պարոն Սաղաթելյանը շատ ճիշտ ասում իր ցիանիդի բանը, բայց ինքը ունի երկու կողմ։ Նախ իրանք կիրառել են շատ ավելի մեծ քանակությամբ ցիանիդ, քան մյուս տեղերում, ինքը սոտկի նկատի ունի, որ օգտագործում, բայց սոտկում օգտագործում են երևի տասնյակ անգամ քիչ, քան իրենք են նախատեսում օգտագործել։ Իրանք նախատեսում են օգտագործել տարեկան 1000 տոննա ցիանիդ, որը որ մեր ավտոճանապարհներով վերվելու է, հասցվելու է մինչև Գնդեվազի մոտ։ Եթե ասված ոչ անի, հա, մի վթար տեղի ունենա եւ այդ ցիանիդի, ասենք, այդ մեքենան շուրգա արփագետի մեջ, օրինակ են վերում, հա։ Այսինքն մենք կորցնենք այդ ամբողջ էկոհամակարգը, այսինքն ինքը ոչնչանա։ Իհարկե երկու շաբաթ կտևի բնականաբար, բայց ամեն ինչ կոչնչանա։ Հետո կվերակազմնեմ ինչ որ երևի 5 տարի հետո, ես չգիտեմ։ Հա, այդ մեկը։ Երկրորդը ինքը էլի մանիպուլյացիա է անում ցիանիդի հետ կապված, որովհետև ցիանիդը իրանք օգտագործում են ոչ թե նրա համար, որ ինքը անվտանգ է կամ շատ լավն է կամ չգիտեմ ինչ, այլ իրարում են միայն այն պատճառով, որովհետև միայն ցիանիդային եղանակով է հնարավոր այս տիպի աղքատ հանքավայրերը շահագործել եւ շահութաբեր դարձնել։ Եվրոպական բազմաթիվ երկրներում այս տիպի հանքավայրերը 0.78 գրամ տոննա, այսինքն աղքատ հանքավայրերի ցիանիդով շահագործումը ընդհանրապես արգելված է 5 երկրում, սկսած Գերմանիա, Ավստրիա, միանունները հստակ արգելված է, որտեղ իրանք գիտեն, որ դա շատ էժա մեթոդիկա է, բայց մեծ վտանգավորություն է ինքը իրենց ներկայացնում։ Այսօր մանիպուլյացիա արվում է այս ամեն ինչը ուղղակի չգիտեցողների, մեկ էլ կառավարության ագաժների մակարոն կախելու համար կողքը։ Տեսեք, ինքը նաև անդրադառնում է ձեզ, ասում նկատի ունեմ, ովքեր դեմ են այս ծրագրին իրագործմանը, եւ ասում են, որ իրենք նաեւ ֆինանսավորում են Ջերմուկի ազգային պարկի ստեղծմանը, որտեղ պահպանվելու է շատ բնական տարածք, եւ ասում են, կարծում են, որ շատերը չեն հասկանում, թե մենք ինչ ենք անում, եթե մարդիկ իսկապես տեսնեին, ծանոթ լինեին այն ամենին, ինչ որ մենք անում ենք, կիմանային, որ մենք իսկապես լավ աշխատանք ենք անում այստեղ։ Դուք դրիվությամբ ծանոթ եք այս ծրագրին։ Ես Ես այս ծրագրին ուրեմն 2011 թվականից ծանոթ եմ, բոլոր փաստաթղթերը կարտացել եմ, նույնիսկ անգլերեններն եմ կարտացել, որոնք որ հայերեն թարգմանված չկան, ստիպել են որոշ մասը նույնիսկ թարգմանեն, ու մի հատ ուղղակի կարճ բան ասեմ, այդ տարիների ընթացքում մենք տեսել ենք, թե ինչպես են մեր պարոն Սաղաթելյանի մյուս փորձագետների, գիտնականների ասածները կամաց-կամաց ավելացել իրենց այդ փաստաթղթերի մեջ, որ հետո իրանք ունենան թուղթ եւ ամեն անգամ ցույց տան, ասեն, նայեք, սրա մասնեն ենք մենք գրել։ Այնինչ որ ինչի մասին իրանք 12 թվին չէին գրում ընդհանրապես, 16 թվի նախագծում մի 170 էջա դրան նվիրված ասենք։ Իսկ 2012 թվին այդ ռիսկը չկար, որտեղ ոչ մեկը չէր խոսում դրա մասին։ Սկսեցին խոսել, փաստաթղթեր առաջացան։ Մենք չենք ուզում իրանց բանը դառնանք, այսպես ասած, ծրի աշխատողը եւ իրենց բաները ներգրավենք։ Ես ուղղակի մի բան էլ կարտամ ու ել շատ չխոսամ։ Այս միջազգային փորձագետները հստակ նշել են, որ եթե դու ուզում ես գնահատես թթվային դրենաժի պոտենցիալը, այսպիսի խոշորացավալ հանքավայրի դեպքում, որտեղ որ 354 միլիոն տոննա թափոն է առաջանալու, դու պետք է ամենակիչը 2000 նմուշ ուսումնասիրած լինեիր, իսկ իրանք ուսումնասիրել են ընդամենը 200 նմուշ։ Եվ այդ 200 նմուշի արդյունքում եկել են մի եզրակացության, որը որ փորձագետները ասում են, ընդհանրապես այդ եզրակացությունը չի կարող ճշգրիտ եւ համոզիչ լինել, որովհետեւ մենք հակառակ եզրակացություն ենք։ Պլյուս դրան ասում է, իրանք կինեցիկ, то есть տեստավորման գիտական
տրենաժառանգության փորձ են կատարել ընդամենը 11 նմուշների եւ 7 նմուշների 18 նմուշի վրա ընդամենը, այսինքն 18 նմուշի վրա փորձարկում անելով իրանք որոշել են որ թթվային դրենաժը ինչ ծավալի կլինի 350 միլիոն տոննա թափոնների դեպքում։ Սա ուղղակի բավական է, որպեսզի հասկանանք, որ այս մարտիկ էս արել են ուղղակի հետո որ ասեն, գիտեք, մենք արել ենք։ Չեն ենթադրել, որ հանդարտ հայտնվելու են ինչ-որ միջազգային փորձագետներ ու իրանք հակառակը դնեն, ասեն, ինչի՞ ջան, այս ձև միջազգային փորձ չկա, որ դու 8 կամ 7 կինետիկ տեստով որոշես, որ այստեղ թթվային դրենաժ չի առաջանում կամ ենք կամ մեղմ կլինի, որ մենք կարող ենք հանգիստ լուծենք հարցը։ Եվ վերջին հարցը սակայն, ես կուզենայի ավելացնել, շատ կարճ, բայց խնդրեմ, որ վերջին հարցն են հարցրել։ Չի նշмарվել եւս երկու շատ լուրջ հանգամանք։ Առաջինը նույն միջազգային փորձագետները խոսում են դրա մասին, որ տեխնոլոգիայի ընթացքում կիրառման շրջակա միջավայրը մղվելու սնդիկ։ Դրանով խախտվում է Հայաստանի պարտավորությունները մինիմատա կոնվենցիայով։ Հետո իրանք այդ կույտերի դրենաժը ուզում են նասազերծել կրաքարով։ Արդյունքում դարձյալ մթնոլորտը մղվելու մեծ քանակով ածխածնի երկօքսիդ։ Մենք խախտում ենք երկրորդ մեր պարտավորությունը կլիմայի պահպանման կովենցիայով։ Դրա համար մի քիչ տարօրինակ է։ Մի կողմից այս նախագիծը խախտում է արդեն մեր պետական պարտավորությունները կոնվենցիաներով, մյուս կողմից նույն կազմակերպությունը, որը պետք է այդ կոնվենցիաներին սատարի, ինչ-որ կոռուպցիոն ռիսկի նման մի շղթա է ստացվում, ինչ-որ գումարներ են տալի, որպեսզի ինչ-որ ազգային պարկ զարգացնեն։ Հակասական ինչու process-ը։ Եվ ներողությամբ խնդրում, վերջին երկու հարցս, բայց շատ արագ, հա, նախ պատասխանատվության մասը, ինչ պատասխանատվություն կստանձնի այս կազմակերպությունը, եթե հանկարծ ձեր ասած այդ վատ հետևանքներից ինչ-որ մեկը լինի։ Մեր օրենսդրությունը չի ենթարկում այս կազմակերպություններին էկոլոգիական ռիսկի պատասխանատվությունը։ Այսինքն իրանք կարող են 3 տարի հետո հայտարարել, որ իրանք սնանք են, ու գնալ հանրապետությունից թողնելով ամեն ինչ ավիրված։ Եվ վերջին հարցը սա, նա իր հարցազրույցը ամփոփում է այսպես, որ միանշանակ մտնում է, որ ամուսարի հաջողությունը նաև Հայաստանին է հաջողություն բերելու եւ տնտեսական ազդեցություն ունենալու, եւ ինչ վերաբերում է քննադատություններին, նա այստեղ մի հետաքրքիր բան է ասում, ասում է շարունակեք պահանջել մեզանից, որ մենք ամեն ինչ ճիշտ անենք։ Պահանջելու եք։ Մենք էլ չէ, ես ասացի նորից գրել, մենք իրենցից ոչ բան չենք պահանջելու, մենք ունենք այլ, ոչ թե ունենք, մենք մտածում ենք, մտածել ենք այլ ազդեցության մեթոդներ, որոնք որ կազդեն իրենց վրա։ Իրենց վրա պահանջելու բան չեմ գրել, ես կգնեմ, իրենք ուղղակի ես մեր բոլորի ասածները ընդգրկում են իրենց փաստաթղթերի մեջ, որպեսզի հետո ցույց տան, որ նայեք, մենք սրա մասնել ունենք գրած։ Ինձ ո՞ւմ ենք չենք ուզում իրենց բանը դառնանք այդպես։ Մենք որպես մենք էլ ենք միջազգային փորձագետների կարգավիճակ ունեցող անձինք, եւ մենք մեր մտահոգությունը, մեր կառավարությունը ժամանակ առ ժամանակ հայտնում ենք։ Եվ հույս ունենք, որ կգա մի պա, երբ աչալուրջ կլինեն։ Պետք է ասեմ, որ երբ ես կարդացի հարցազրույցը, Ստիվենսոն ազգահոնը շատ հայտնի է, տենց կար անգլախոս, անգլացի գրող, որը արկածային վեպեր էր գրում։ Այս նախագիծը շատ նման է տենց արկայան արկածախնդիր վեպին իմիջալից։ Ահա։ Այո։ Ոնց ինչպես եկան Անգլիայից ու հանգարց տեսան կարմիր ամուսնարը եւ մտածեցին, որ այստեղ ոսկի կարա լինի եւ սկսեցին փնտրել ոսկի։ Հետո այդ ոսկին դարավ 70 տոննա, հիմա ինքը խոսում է ավելի շատի մասին, որտեղ էլի փող է պետք։ Այնպես որ եկեք հասկանանք, ինչի մասն է խոսքը։ Իսկ ինչ կոր ինքը խոսում էր միջազգային ստանդարտների մասին, միջազգային չափանշերի, դրանք միֆ են ուղղակի, որոնք որ կիրառվում են մեր նման երրորդ երկրների ընդերքը թալանելու ժողովրդին, ուրեմն առողջությունը վտանգելու, բնական պաշարները տանելու, բնական միջավայրը ոչնչացնելու համար։ Այդ միֆեր են այդ ամբողջը, որովհետև ամբողջ համաշխարհային, եթե նայեք դուք Google-ով ուղղակի փորձեք ուսումնասիրել նույն իրենց գլխավոր ֆինանսավորողների IFC եւ EBRD փորձերը տարբեր երկրներում, դուք տեսեք, թե ինչպեսի խայտառակ ծրագրեր են իրականացվել եւ ինչպեսի խայտառակ հետևանքներ ունեցել այդ ծրագրերը ամբողջ աշխարհում։ Եթե խոսքը վերաբերում է բաց հանքերի շահագործում, այն նմանատիպ ու նմանատիպ տարածքում, եթե ես հանկավայրներ անապատում, ես եւ պարոն Սավակյանը հաստատ չենք։ Կոնցարցակապես դեմ չենք։ Թող շահագործեն։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնեմ, տաղավարում զրուցում էինք աշխարհագրագետ հայկական բնապահպանական ճակատ նախաձեռնության անդամ Լևոն Գալստյանի եւ երկրաբանահանքաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արմեն Սաղաթելյանի հետ։